Նիստ այո, այսօր ակնհայտ է, որ չի կայանալու եւ ըստ էության այսօր առաջադրված թեկնածուն չի ընտրվելու։ Օրենքը էստեղ այնքան էլ լավ չի նախատեսում, թե ինչ է նշանակում առաջադրում, որովհետեւ այդ հարցը կարեւոր է, այսօր առաջադրում կլինի թե ոչ, դա երկու շաբաթ ժամկետ է կրճատելու կամ չի կրճատելու, բայց քանի որ այսօր ունենք փաստացի առաջադրում մեկ թեկնածուի, նշանակում է, որ այսօր այդ թեկնածուն չի ընտրվելու եւ ավական նին օրենքով սահմանված կարգով արձակվելու է։ Օրենքը մանրամասներ չի ներկայացնում, թե ինչպես պետք է այդ արձակումը տեղի ունենա, որովհետև օրենք գրողները երբևէ չեն մտածել, որ կարող է նման իրավիճակ ստեղծվել եւ քաղաքապետը հրաժարական տա եւ մանրամասն օրենքներում դա չեն ներկայացրել, բայց սա կարգավորվում է Երևանի թիմ օրենքով եւ ընտրական օրենսգրքով, որտեղ ասում է, որ ավականին արձակվում է, եթե առաջադրում չի լինում երկու շաբաթ շարունակ նակ եւ եթե այդ տեխնացուն չի ընտրվում, տեխնացուն չի ընտրվելու այսօր, հետեւաբար քաղաքի անիշխանության վիճակը չի կարող երկար շարունակվել։ Ընտրական օրենսգիրքը Այո, այո, բայց պետք է արձանագրենք, որ ավականու լուծարում նշանակում է քաղաքային իշխանության գոնե փաստացի անիշխանություն, որովհետև իրավական առումով մենք որպես ավականու անդամ շարունակելու ենք պաշտոնավարել մինչև նոր ավականու առաջին նիստը, բայց մենք ըստ էության թեպետ օրենքը այդպիսի ձևակերպում չի տալիս, բայց լինելու ենք ավականու անդամի ժամանակավոր պաշտոնակատարներ, ինչպես եւ քաղաքապետը պարոն Արեանը լինելու է ժամանակավոր պաշտոնակատար։ Կառավարությունը երկու շաբաթվա ընթացքում ավականու արձակումից հետո ունենալու է հնարավորություն նշանակելու արտահերթ ընտրության օր, որը պետք է լինի որոշումը կայացնելու պահից սկսած 30-ից 40 օրվա ընթացքում։ Եթե մենք առավելագույն ժամկետներով ենք գնում, դա անկնում է սեպտեմբերի առաջին կեսին։ Ինչու դուք որոշեցիք չմասնակցել, ըստին եթե անգամ մասնակցեք միևնույնն է, որում չեն ապահովի։ Այս դեպքում կարծես թե համահունչ է լինում հարապետականի որոշմանը չմասնակցել նիստին։ Մենք հայտարարությունը տարածեցինք շաբաթ օրը, որևէ տեղեկություն չունենալով արդյոք հանրապետականները առաջադրում կատարելու են թե ոչ, եւ մեր դիրքորոշումը հետեւյալն էր, որ այս ավականին պետք է լուծարվի եւ լինեն նոր ընտրություններ, նաեւ այն տրամաբանության մեջ, որ խմբակցությունները շաբաթներ շարունակ քննարկում էին, թե ով պետք է լինի իրենց թեկնածուն այս ավականու արտահերթ նիստին, եւ մենք հանգեցինք նրան, որ շատ ավելի ճիշտ կլինի, որ ստեղծված իրավիճակում այդ հանգուցալությունը տան Երևանի բնակիչները եւ ավականու արտահերթ ընտրությունների միջոցով իրենք տալով որևէ ուժին մեծամասնություն որոշեն, թե ով է լինելու քաղաքապետը։ Բացի դա, դուք գիտեք, որ 17 թվի այս ընտրությունները անցել են բազմաթիվ խախտումներով, Զիբիլիքսի գործը շարունակում է լինել օթոմ կախված, եւ այդ պատճառով ավականու լուծարումը փաստորեն պահանջարկված էր 3 խմբակցությունների կողմից էլ, եւ ՀՀԿ-ն էլ փաստորեն 3 ըստ էության դրա մասին փաստեց, իսկ մենք եւ Երկիր Ծիրանին շատ անգամ ենք խոսել, որ ավականին այս պետք է լուծարվի եւ լինեն նոր ընտրությունը։ Անհրաժեշտություն չէ գնահատում ընտրությանը, պարոն Խաժակյան։ Ներություն։ Երկիր Ծիրանի հետ արդյոք համագործակցեք արտահերթ ընտրությունների դեպքում։ Ես չգիտեմ դեռևս իրենք կառաջադրվում թե ոչ։ Ես որևէ բան այս պահին չեմ բացառում, միայն կասեմ, որ հույս ունեմ, որ այս ավականին, եկող ավականին շտկելու է այն բոլոր սխալները եւ չարաշահումները, որոնք կատարվել են, եւ հնարավորություն է ստեղծելու Երևանում նոր եւ արդյունավետ կառավարման։ Խաժակյան, կարո՞ղ եք ասել, որ հիմա ելքը պատրաստվում է այսքան հաջորդ ընտրությունների, եւ արդյոք ձեր միջի քաղաքապետի տեխնացուն ընտրելը բարդ է, ինչպես է ընտրություններին մենք միանշանակ պատրաստվում ենք քաղաքապետի տեխնացուի հարց դեռևս չի քննարկվել։ Ինձ համար շատ հոգեհարազատ է դարձել քաղաքային կառավարման ոլորտը, բայց ես դեռևս մի քանի տարի շարունակ այդ հնարավորությունը չեմ ունենա, հաշվի առնելով քաղաքապետի տարիքային ցենզը։ Տեխնատուսյան հարց դեռևս չի քննարկվել։ Պարոն Խաշակյան, հիմա եթե մասնակցության ձևաչափը դեռևս քննարկվում է, ես որպես ելքհմբակության ղեկավար բնականաբար կցանկանամ, որ դա լինի միասնական ցուցակ, բայց ինչպեսին էլ որ լինի մեր մասնակցության ձևաչափը, վստահ եմ, որ այն լինելու է Իշա Երևանի։
Այո, իմ ցանկությունը դա է, բայց նման որոշում չկա, քննարկումները ընթացքի մեջ են։ Ինենց տեխնատությունն է, ես ինչպես պետք է վերաբերվեմ։ Իրենք են առաջադրել, մեր տեխնատուն Տիկին Փոստանջանը երբևէ չի եղել։ Երկիր Ծիրանին էլ է միացել այդ որոշմանը, որ պետք է լինեն ավականու արտահերթ ընտրություններ։ Եթե այսօր որևէ մեկը ընտրվի, ավականու արտահերթ ընտրություն չի լինի։ Ես լսել եմ Տիկին Փոստանջանի այն տեսակետը, որ պահանջում էր, որ այս ավականին լուծարվի, եւ այսօր հենց այն օրն է, երբ այդ լուծարումը տեղի կունենա։ Ես այդտեղ որոշակի հակասություն տեսնում եմ, բայց քանի որ առաջադրվել է եւ գուցե հույս ունի, որ կընտրվի, որևէ վատ բան չեմ ցանկանա ասել, որ չվնասեմ այդ գործընթացին։ Խաշակյան ԲՀԿ-ն էլ է ԲՀԿ-ի հետ միասին մասնակցելու որևէ քննարկում երբևէ չի եղել։ Ես կարծում եմ, որ մենք գնում ենք քաղաքային իշխանությունը վերցնելու։ Մնացածը տեսնենք։ Դե եթե մենք այսօր այդպիսի հայտարություն ենք արել, որ առաջադրում չենք կատարում արտահերթ ընտրությունների գնալու, բնականաբար պատրաստ ենք։